Մենք Փառք Տիրոջ հորոգորդում եւ Սուրբ Փոխուն ամեն Թողնյալ լինի մեր Տերը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Շնորհակալ ենք Տիրոջից այս տերունական օրվա համար։ Շնորհակալ ենք, որ այսպես միաբանվելու շնորհ արել մեզ։ Հուսով ենք մենք էլ եկել ենք միաբանվել մի միտք, մի հոգի, այնպես չլինի, որ երբեմն նստում ենք, բայց մեր միտքը ուրիշ տեղ է լինում։ Տերը թող օգնի, որ մեր միտքը կարողանա կենտրոնանալ Քրիստոսի վրա։ Երբեմն մենք ասում ենք, այս հեռախոսները անջատեք, ասում եմ, երբեմն ես էլ եմ մոռանում, որովհետև մեր միտքը երբեմն սրա մեջ է լինում եւ շատ խանգարում է։ Անընդհատ սպասում ենք, թե ով կզանգի։ Աստուծո մեծ զանգող, Աստված մեզ զանգում եւ բաներ է ասում, Տերը թող մեզ օգնի, որպեսզի մենք իր ձայնը կարողանանք լսել։ Մենք անցյալ անգամ Համլետ երբ որ քարոզը որ լսեցի անդամալույսի մասին, մի պատգամի մեջ այսպիսի մի տեղ ասեց մեր եղբայրը, որ ինչքան լավ կլիներ մենք այդ անդամալույսի պես միանգամից լսեինք Տիրոջ խոսքը եւ կատարենք, եւ որ ասում եմ մահիճդ վերցրա ու գնա։ Ինչքան լավ կլինի, որ մենք իրոք կարողանանք այն հոգևոր ընկալումը ունենալ, որ անմիջապես Տիրոջ ձայնը լսենք եւ իրագործենք։ Բայց երբեմն մենք նմանվում ենք այն երկու որդիներից կամ մեկին կամ մյուսին, որ հայրը ասում է՝ գնա եմ այգում գործիր, ասում է՝ կգնամ ու չի գնում այն մի որդին։ Մյուս որդին էլ ասում է՝ չեմ գնա, բայց որոշակի ժամանակից հետո զղջում է եւ գնում է։ Կոնե այսպիսին լինենք, եթե անմիջապես չենք լսում եւ չենք կատարում։ Բայց Տերը թողեց մակարդակից էլ մեզ հանի, դարձնի այն մարդիկը, ովքեր հաղթանակող են Հիսուս Քրիստոսի ձայնը լսելով եւ իրագործելով։ Մեզ դարձնի այդ մարդիկ, սիրելի։ Ամեն։ Մենք լցվենք իրենով, իր խոսքով, իր զորությամբ, կարողանանք ապաշխարել, կարողանանք մաքրվել, սրբվել, որովհետեւ Աստծո խոսքը մեզ դրան է ուղղում, որպեսզի մենք հաղորդակից լինենք հավիտենականության մեջ մեր Տիրոջը, իր հետ լինենք, մեր հավիտենականությունը անցկացնենք իր հետ։ Սա Աստծո կամքն է եւ Աստծո ուզածն է մեր յուրաքանչյուրիս համար, յուրաքանչյուր մարդու համար։ Աստված այնքան է սիրում մեզ, որ ամեն ինչ արեց, որպեսզի մենք թե երկրի վրա իր հետ լինենք, թե ինքը մեզ հետ լինի, թե երկնքում եւ հավիտենականության մեջ մենք միասին լինենք։ Տերը թող այս բանի մեջ զորացնի մեզ, ավելի իմաստություն տա եւ հավատքով քայլելու շնորհն անի։ Մեր երկիրը գտնվում է դժվարագույն վիճակների մեջ, եւ միշտ այսպիսի պահեր մենք ունեցել ենք մեր երկրում, եւ որոշակի համեմատություններ, որ անում ենք Իսրայել ժողովրդի հետ, եւ այն երկրին, որ իրենց տրված էր, տեսնում ենք ահագին նման բաներ։ Եվ այդ նման բաները լավ է, որ մենք համեմատությունների մեջ տեսնում ենք այդ նմանությունը, բայց շատ ավելի լավ է, որ կարողանանք իմաստուն սիրտ ունենալ, որպեսզի կարողանանք տեսնել կարևորը եւ օգտակարը մեր անձերի համար, մեր երկրի, մեր ընտանիքների համար եւ իրագործել այդ կարևորը եւ օգտակարը։ Իսրայելի կյանքի մեջ եղավ պահեր, երբ որ իրենք մեղքի պատճառով, անօրենության պատճառով, որի մեջ հայտնվում էր ամբողջ ազգը, Աստված ծրում էր իրենց երկրներով մեկ։ Ասում էր այդ ձեր անօրենություններից, որ դուք չեք ուզում ապաշխարել, ես պիտի ծրեմ ձեզ։ Եվ Աստված թույլ էր տալիս, որ ծրվեն։ Բայց երբեմն անօրենությունների հարցը չէր, այլ կային նաև թագավորներ, որոնք ժողովրդին մղում էին ծրվելու։ Օրինակ թագավորներ կային անբարիշտ, Աստծո ժողովրդին տրված, եւ թագավորներ կային արդար։ Անբարիշտ թագավորները երբեմն կանգնում եւ ասում էին, ով ժողովուրդ, անհնար է, որ այս երկրի մեջ ձեզ Աստված օրհնի։ Դուք գնացեք օտար երկրներ, ծառայեք օտար աստվածների, օտար կուրքերի, եւ այդպես ոչ միայն ծրում էին ժողովրդին, այլեւ օտար կուրքերի եւ կախարդությունների այսպես երևույթները բերում էին երկիր, որը Աստծու տված երկիրն էր Իսրայել ժողովրդին։ Եվ երկիրը շարժվում էր երբեմն։ Հիշում եք, ասում է Մարգարեն, անօրենությունների պատճառով երկիրը շարժվում է, երկրաշարժներ են լինում նաև։ Մի խոսքով, սիրելիներ, Սավուղը այդպիսի մի թագավոր էր, որ ժողովրդին այդպես մղում էր գնային օտար երկրներ, Աստծո ժողովրդին։
հոգանակ ինքն էլ ապաշխարեր եւ ժողովրդին էլ կոչեր ապաշխարության, բայց կար մի ուրիշ թագավոր, որը արդար էր, որի անունը մենք գիտենք Դավիթ էր, եւ այս Դավիթ թագավորը ոչ միայն ինքն էր իր սխալներից ու մեղքերից ապաշխարում, այլև սաղմոսներ էր գրում, այլև ժողովրդին էր կոչանում, որ սիրելի ժողովուրդ, այս երկիրը Աստծուց մեզ տրված երկիր է, այս երկրի մեջ մենք պիտի ապրենք, ծաղկենք, բարգավաճենք Աստծո հետ միասին, Աստծո ուզած օրենքներին համապատասխան։ Եվ գրում էր այդ սաղմոսները, եւ այդ սաղմոսները Աստծո բերանից դուրս եկած խոսքեր էին, որ ժողովուրդը պիտի լսեր եւ իրագործեր։ Լսողը լսում էր, ընդունողը ընդունում էր, չլսողը չէր լսում, լսելով հանդերձ եւ չէր ընդունում։ Այսօր էլ նույնն է, սիրելիներ, մենք լսում ենք Աստծո խոսքերը, թեգուս սաղմոսները, եւ ընդունում ենք Աստծուց մեզ ասված։ Ընդունում ենք, չէ՞, որ Դավիթն է գրել, բայց սա Աստծու խոսքն է, Աստծո կամքն է, Աստծո ուզածն է, որ մեզ տրվում է։ Այսօր Աստված մեզ տվել է ոչ միայն երկիրը հայոց, այլև խոստացել է նաև երկինքը իր զավակներին, բոլոր քրիստոնյաներին նկատի ունենք, միայն հայերին չէ, ովքեր կընդունեն Քրիստոսին, Հիսուսին մեր Տիրոջը եւ կհետևեն իրեն։ Եվ այս երկրի համար կուզեի մի քանի բաներ, որ Դավիթը խորհուրդ է տալիս իր ժողովրդին։ Երկրի մեջ անօրենություններ կան, եւ Դավիթը ժողովրդին չէր քշում, Աստծո ժողովրդին, այլ կոչում էր այնպիսի բաների, որ ժողովուրդը ամրապնդվի Աստծո մեջ, զորանա Աստծո մեջ եւ հաղթանակող լինի։ Եվ ինչ էր ասում Դավիթը, ասում էր չարագործների պատճառով մի խռովիր։ Ուրեմն կային չարագործներ երկրի մեջ, եւ Աստծո ժողովուրդը կար, եւ Աստծո ժողովրդին ասում մի խռովիր չարագործների պատճառով, անօրենություններ գործողներին մի նախանձիր։ 37 սաղմոսն եմ կարդում։ Քանի որ շատ շուտով հնձվելու են խոտի պես ու կանաչ խոտի պես թարամելու են։ Անօրենությունները կային, չարագործներ կային, եւ նաեւ կային Աստծո ժողովրդի մեջ մարդիկ, որոնք այսպես նեղսրտվում էին, նեղվում էին այդ ամեն բաների պատճառով, ու երբեմն չգիտեին ինչ անեին, երբեմն էլ նախանձում էին, ինչպես Ասաֆը հիշում է, ասում է, ես Աստծուն հուսացի, բայց հետո նայեցի անօրեններին, նրանց հաջողությունները տեսա, եւ տեսա արդարների նեղությունները, ու ասում է, դա իմ սրտին շատ վատ եղավ, ես նեղվեցի, նույնիսկ մտածեցի իզուր հավատացի, մինչև ասում է մտա Աստծո սրբարանը։ Այստեղ այսօր Աստծո սրբարանն է, սիրելիներ, եւ Տերը թող մեզ յուրաքանչյուրիս խոսի այն ամենը, ինչ որ մեզ պետք է հաղթանակելու համար, հաղթանական կյանք ապրելու համար, քրիստոնեական։ Ասում է, մի նախանձվեք դրանց, դրանք շուտով պիտի անցնեն, այդ անօրենները, չարագործները։ Նախանձվելու փոխարեն ով ժողովուրդ, ասում է, ինչ անենք, Տիրոջը հուսացեք։ Երբեմն մենք մեր հույսը կապում ենք տարբեր բաների հետ։ Եթե Աստված հիմա քննի մեր սրտերը, քանիսս ենք ամբողջական հույսով լցված Աստծո հանդեպ, երբեմն մտածում ենք, «Էս ինչ ազգը, այն ինչ մարդը, իմ պաշտոնյա բարեկամը, էս ինչը», մեր հույսերը, մեր ապավենը երբեմն դնում ենք այլ բաների վրա, ինչպես Իսրայելի ժողովուրդն է, ասում էր, «Էս ինչ ազգը, այն ինչ ազգը», բայց Դավիթը ասում է, «Ոչ թե այս ու այն բաները ձեր ապավենը լինեն, այլ Տերը լինի ձեր ապավենը եւ ձեր հույսը մինչև վերջ», եւ ասում է, այդ հույսը երբեք ամոթով չի թողնի, Պողոս առաքյալն է ասում։ Շատ-շատ բաներ, որ մենք հուսացել ենք կյանքում փոքրուց մինչև այս տարիքը, տեսել ենք, որ կորչող բաներ են, անհետացող բաներ են, մեռնող բաներ են, քայքայվող բաներ են, բայց եթե մենք սովորենք մեր հույսը կապել Քրիստոսի հետ, Քրիստոսի վրա կապված հույսը մեզ ամոթով չի թողնի։ Դա նշանակում է, Աստված կանի այն, ինչ որ ուզում է անի իր ժողովրդի եւ իր զավակների հետ։ Երկրորդ բանը, Դավիթը ասում է, նախանձվելու փոխանեք դուք նախանձվեք, առաջինը Տիրոջը հուսացեք, երկրորդ բանը բարություն արեք, բարի գործեք, որպեսի երկրի վրա բնակվես ու իսկապես լիանաս։ Բարի գործելը մտածում ենք, այ եթե
քանի հատ ունենամ այդ ժամանակ կանեմ բարիք, բայց կարող է երկու հատ ունես, երկուսից մեկը կարանք բարիք անենք։ Բարիք գործենք առանց ձանձրանալու, մեր ուժերի ներածի չափով, մեր կարողության ներածի չափով եւ մարդու կարիքին նայելով։ Աստված մեզ դրան է մեղում, սիրելիներ, եւ Դավիթը նույն բաները ասում է ժողովրդին, ինչ որ առաքյալներն էին ասում, որ մի ձանձրացեք քրիստոնյա ժողովուրդ բարիք գործելուց։ Եվ ասում է, այդ ժամանակ դու երկրի վրա պիտի բնակվես եւ լիանաս։ Մյուս բանը ասում է, երրորդ բանը, տիրոջով հրճվիր եւ նա կտա քեզ քո սրտի ուզած բաները։ Այս վերջերս էս տողերի վրա շատ ուրեմն ուշադրություն եմ դարձնում, աղոթք եմ անում, որպեսի տեսնեմ, թե իրոք ինչով եմ ես ուրախանում ընդհանրապես։ Եվ Աստված երբեմն ինձ այսպես ցույց է տալիս, հասկացնում է բաներ, որոնցով ես երբեմն ուրախանում եմ, բայց նաև ցույց է տալիս դրանց անցողի գլինելը։ Բայց երբ որ ասում է դու սիրտդ ուրախությունը քո լինի Տերը, դու իրոք տիրոջով ուրախանաս, Տերը կտա քո սրտի բոլոր խնդրվածքները։ Ինչո՞ւ ենք ուրախանում, սիրելիներ։ Մենք կարող ենք սովորել առաջի դարի եկեղեցուց, երբ որ Քրիստոսին հավատալով, Քրիստոսի ավետարանը քարոզելով առաքյալները ընկնում էին տարատեսակ դժվարությունների մեջ։ Օրինակ ասում է առաքյալներին, Պետրոսին եւ Հովանեսին բռնեցին, ծեծեցին եւ պատվիրեցին, որ այլևս Հիսուսի անունով քարոզ չանեն։ Բայց իրենք ասեցին, մենք Աստծուն պիտի հավատանք եւ ոչ թե ձեզ, եւ գնացին, նորից քարոզեցին եւ ասում է, երբ որ նրանք ծեծեցին, նրանք շատ ուրախ էին, որ Հիսուսի անվան համար ծեծ կերան։ Երբեմն մենք ծեծ կարող ենք ուտել մեր սխալների պատճառով, ուրախության բան չի, բայց երբ որ մենք արդարության համար կարող ենք ծեծվել, հալածվել, նեղվել, մեզ նեղության մեջ գցեն, փառք Աստծո դրա համար, ասում է, ուրախ եղեք եւ ցնծացեք, ձեր վարձքը երկնքում շատ է։ Կամ օրինակ Պողոս առաքյալը եւ Շուղան նորից ծեծված, ջարդված բանտի մեջ կես գիշերով փառաբանում են Աստծուն։ Ինչի՞, որտեւ իրանց ուրախությունը Հիսուս Քրիստոսն է, իրանց ուրախություն Աստված է, եւ իրանք Աստծուն փառաբանում են անգամ մեր երկը կաչը, տկարություններով անգամ քեզ փառաբանեն, վշտերովս։ Հիմա իրանք փառաբանում են այդ նեղության մեջ, որտեւ իրանց ուրախությունը Տերն է։ Եվ Տերը այնպիսի բաներ է անում, որ իրանց համար էլ շատ զարմանալի։ Ասում է, սրտի խնդրվածքները գտան։ Պողոս առաքյալի սրտի խնդրվածքներից հավատացեք մեծագույն բանն էր, որ մարդիկ փրկվեն ու դարձի գան։ Սրտի ուզած բանը։ Եվ Աստված հենց տարօրինակ բան արեց, երբ որ տեսավ իր երկու զավակը, Պողոսն ու Շուղան, ուրախանում փառաբանում են բանտի մեջ, մի հատ երկրաշարժ արեց, բանտի պատերը քանդվեցին եւ բանտապետը ապաշխարեց, մկրտվեց ինքը եւ իր տունը։ Աստված իր զավակների ուզածը տալիս է խնդրվածքը, եթե տեսնում է, որ իր զավակները իրանով ուրախանում են։ Իրանով ուրախանալը ո՞նց ենք հասկանում, տարբեր պարագաներ ա սիրելիներ, մենք իրանով ուրախանում ենք, երբ որ հավաքվում ենք այսպես, երբ որ իրար գնահատում ենք, երբ որ իրար արժեքավորում ենք, սա նշանակում է, մենք ուրախանում ենք տիրոջով։ Մենք ուրախանում ենք տիրոջով, երբ որ կարդում ենք իր խոսքը ամեն օր։ Դավիթ ասում է, իմ հրճվանքն ա, իմ ուրախությունն ա ամեն օր քո օրենքների մասին մտածելը, խոսելը, կարդալը։ Իմ ուրախությունն ա քո անունը։ Տերը թող մեզ շնորհի, որ մենք այս չարագործների անօրենների պատճառով չնեսրտվենք եւ մենք էլ փորձության մեջ չընկնենք։ Հապա տիրոջը հուսանք, բարություն անենք, տիրոջով ուրախ լինենք, եւ նաեւ ասում է, տիրոջը հանձնիր քո ճանապարհը եւ նրան վստահիր, եւ նա կիրագործի այն։ Մեր ճանապարհը տիրոջը հանձնենք, նրան վստահենք, այսինքն մեր կյանքը ամբողջապես տանք Աստծուն։ Երբեմն չենք կարողանում, սիրելիներ, Տերը թող մեզ սովորեցնի, օգնի,
ամբողջապես նվիրում ունենանք Քրիստոսին։ Մեր կիսատ պրատությունը, որ երբեմն իմ կյանքում էլ տեսնում եմ, Աստուն հաճելի չի։ Տերը թողին ձեր ամենքիս էլ ողորմություն անի, շնորի չեսնի, ու մենք այդ շնորը գրկենք, խնդրենք, ուզենք Տիրոջից, ինչպես Հակոբը ասում էր, մինչև չօրհնես, չեմ թողնի քեզ, որ իրոք կարողանանք ամբողջական, լիակատար նվիրում ունենալ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Իսկ դա նշանակում է լսել իրան և իր խոսքը կատարել։ Եվ ասում է, երբ որ դու ես բաները անես, այսինքն չարագործներին նախանձվելու փոխարեն, նեղսրտվելու փոխարեն Տիրոջը հուսաս, բարի գործես, Տիրոջով ուրախանաս, Տիրոջը նվիրվես, հանձնվես քո ճանապարհներով, այդ ժամանակ ասում է, քո արդարությունը դուրս կբխի լույսի պես, և քո իրավունքը կեսորվա պես։ Այսօր մենք ասում ենք քրիստոնյաներիս արդարությունը լույսը ԵՍՆ-ը չկա։ Այսօր մասիսում էլ ենք այդ մասին խոսում։ Ինչի չկա, եթե մենք այս կետերը անենք, վստահենք, հավատանք եւ այս կետերին համապատասխան մեր հույսը Տիրոջ վրա լինի, մենք բարի գործենք, ուրախանանք Տիրոջով, հանձնվենք նրան, մեր արդարությունը Աստված դուրս կհանի։ Եվ մեր իրավունքը կեսորվապես։ Էլիա բան ասում Դավիթը ժողովրդին, ասում է, հանգստացիր Տիրոջ մեջ։ Ես մի քիչ անհանգիստ բնավորություններ եմ ունեցել, հիմա էլ որոշակի մնում եմ կյանքի մեջ այդ անհանգստություններս, խնդրում եմ Տիրոջը, որ իրոք ես կարողանամ իր մեջ հանգիստ գտնել, ինքը լինի իմ խաղաղությունը։ Եվ պատարակի ժամանակ, եթե ուշադրություն եք դարձրել մեր պատարակին, անընդհատ քահանան ասում է, եւ եւս խաղաղության Տիրոջ աղաչեցեք, որ խաղաղություն ունենա ձեր սրտերի մեջ։ Ուրեմն սա շատ կարևոր բան է, հանդարտվել Աստծո մեջ։ Դավիթը ասում է, ինչպես մոր կաթից կտրված երեխան, այդպես ես իմ անձը հանգստացրեցի։ Ինչի համար այս հանգստությունը, ասում է, ձեր զորությունը հանգստության մեջ է։ Բայց երբեմն մենք Տիրոջը խանգարում ենք, իր գործերին խանգարում ենք մեր անհանգիստ մտածելակերպով, մեր շարժ ու ձևով, մեր խոսքերով, Տերը թող ողորմություն անի, որ մենք կարողանանք սովորել ինչ հանդարտվել Տիրոջ մեջ, հանգստանալ Տիրոջ մեջ, մեր խաղաղությունը Տերը լինի խաղաղության նշանը։ Ու ասում է, համբերությամբ նրան սպասիր։ Երբեմն մենք աղոթքներ ենք անում ու պատասխանը չկա, երբեմն մարդիկ լինում են, հուսահատվում են, ընկճվում են, անտարբերության են մատնվում Տիրոջ և իր ասասների հանդեպ, ինչի, որովհետև իրենց ուզած բանը չեղավ։ Առաջ Դավիթ թագավորը ասում է, դու ասում է, Տիրոջը համբերիր, սպասիր նրան, Տերը գիտի ճիշտ ժամանակին տալ այն, ինչ որ մեր կարիքն է, և նույնիսկ ավելին է տալիս, քան մենք խնդրում ենք իրենից։ Պարզապես մենք նաև այս հանգստության մեջ համբերել, դիմանալ, սպասել պիտի կարողանանք սովորել, մինչև Տերը գործի, չհուսահատվենք, ինչպես չհուսահատվեց այն առակի կինը, որը ամեն օր գնում էր այդ դատավորի մոտ և ասում էր, իմ ուզածը տուր, և դատավորը անբարիշտ լինելով, ի վերջո ասեց, այս կնոջ հարցերը լուծեմ, թող ինձնից այլևս չգա այս բաները պահանջի։ Հիսուս ասում է, ձեր երկնավոր հայրը միթե չի լսի իր զավակների աղաղակը, և միթե չի տա նրանց սրտի ցանկությունը, որ գիշեր ու զոր աղաղակում են։ Բայց ասում է, եթե գա, հավատք կգտնի, այսինքն հավատքով համբերող մարդիկ կգտնի, թե հուսահատված կգտնի մեզ, թե կտեսնի, որ մենք մի բան խնդրեցինք մեր երկրի համար, մեր ընտանիքի, մեր երեխու, մեր անձի համար, մի քիչ ժամանակ չստացանք և հուսահատվեցին։ Տիրոջ մեջ հանգստանանք, հանդարտվենք և համբերենք Տիրոջը, Տերը երբեք չի մոռանա իր զավակներին։ Եթե մեր հայրն ու մայրը մեզ կմոռանան, սիրելի եղբայրներ, քույրեր, մեր Տերը մեզ չի մոռանա։ Եվ դադարիր բարկանալուց, ուրեմն երբ որ մենք չարագործներին նայենք,
Եվ այս կետերը չանենք հանկարծ, մենք պիտի սկսենք նախանձել իրանց, որտեղ պիտի տեսնենք այդ չարագործների հաջողությունը։ Եվ այդ նախանձը մեզ ուրա տանելու, դա տանելու է բարկության։ Բարկությունից հետո ասում է վերջ դուր զայրանալուտ, զայրույթի պիտի փոխվի մեր վիճակը, եւ ասում է մի խռովիր, որպեսի չարիք չգործես։ Մենք կգանք մի վիճակի մեջ, որ մեղք կգործենք, եթե մենք նայենք անօրեններին եւ չարագործներին։ Սա չի նշանակում, որ մենք բթանանք, այն ինչ որ անարդար է, այն ինչ որ անօրեն է, մենք չտեսնելու տանք։ Եսայի մարգարեն ասում է վայ նրան, ով որ վատին լավ է ասում եւ լավին վատ է ասում։ Մենք լավին լավ ենք ասում, վատին վատ։ Բայց այն որ մենք սկսենք նախանձել իրանց վիճակներին, հաջողություններին, ասում է անբարոշություններով ունեցվածքներ դիզեցին, անգամ մեռնելուս էլ ցավ չունեցան, ասում է, երբ որ մենք նայենք այդ վիճակներին, ուզենք թե չուզենք, պիտի գայթակղվենք, ուզենք թե չուզենք, պիտի նախանձվենք, բարկանանք, զայրանանք, խռովենք եւ հետո մենք ընկնենք մեղքի մեջ։ Եվ Դավիթը դրա համար էս մի քանի կետերը մեզ ասում է, հորդորում է, պատգամ է տալիս, թե այն ժամանակներում, թե այսօր մեզ, որպեսի մենք այս կետերը մերը դարձնենք, յուրաքանչյուրս մերը, եւ ասում է, քանի որ չարագործները կկորչեն երկրի երեսից, սակայն տիրոջը սպասողները երկիրն են ժառանգելու, քանի որ մի կարճ ժամանակ եւս եւ անբարիշտը կչքանա եւ կփնտրես նրա տեղը եւ չես գտնի, սակայն հեզերը կժառանգեն երկիրը ու խաղաղության առատությունով կուրախանան։ Երբեմն այդ չարագործներին նայելուս այս պահը լինում, որ նայում եմ, ասում եմ, Տեր Աստված, ինձ էլ ցույց տուր իմ մեղքերն ու սխալները։ Ուրիշինը տենալը շատ հեշտ է, ուրիշինը ասելը շատ հեշտ է, բայց երբեմն մենք մոռանում ենք մերը։ Դավիթ այնպիսի մի անձնավորություն էր, սիրելիներ, Աստծո սիրելի մարդ էր, սխալներ էլ ունեցավ, մեղքերի մեջ էլ ընկավ, բայց ամբողջ հարցեն էր, որ անկեղծ դառնում էր Աստծուն, ապաշխարում էր, զղջում էր, հրաժարվում էր։ Ասում եմ, Տեր, ինձ այդպիսի սիրտ տուր, որ եթե ընկնում եմ, սխալվել եմ, մեղք եմ գործել կամ ունեմ այդպիսի վիճակներ իմ կյանքում, կարողանամ Դավիթի նման զղջալ, ապաշխարել, դարձի գալ, բժշկվել, հրաժարվել, այն ինչը, որ քեզ անհաճելի է, այն ինչը, որ դու չես սիրում, ինձ ուժ եւ զորություն տուր, որ ես կարողանամ մեղքը ատեմ, անօրենությունը ատեմ։ Տերը թող ողորմություն անի ինձ եւ յուրաքանչյուրիս, մեզ էլ ավելի սրբվելու, մաքրվելու եւ այս կետերին համապատասխան ապրելու, եւ այս երկիրը ոչ միայն երկիրը, ապա երկինքը ժառանգելու յուրաքանչյուրի շնորհանի, փառավորվի Հայրը, որդին, Սուրբ Հոգին, ամեն։